Միայն անցած տարի ճանապարհատրանսպորտային 4300 վթար է եղել Հայաստանում, 321-ը մահվան ելքով։ Այս թվերն են ապրելու երկիր կուսակցության նախընտրական թիմին մտահոգել, մշակել են ապահով Երևան ծրագիրը, Vision Zero անունով հայեցակարգով։ Մենք կարողանանք այս ռազմավարությունը և հայեցակարգը ներդնելով, ընկալել, որ մարդը սխալական է և կարող է սխալվել երթևեկության ժամանակ։ Կարող է վրիպել, կարող է վատ առողջ լինել, կարող է չնկատել։ Ճանապարհը պիտի լինի այնպիսին, որ մարդուն չպատժի։ Ապրելու երկիրը հյուրընկալել է Դուբայում գործող տրանսպորտի ու ճանապարհների անվտանգությամբ զբաղվող առաջատար ընկերության հիմնադիր Թավապ Քազեմիին, ով ներկայացնելու է Vision Zero-ն և նրա գործարկման մեթոդները։ Որպեսզի կարողանանք ճանապարհը դարձնել անվտանգ, պետք է համագործակցենք ճանապարհներից օգտվողների, կառուցողների, ոստիկանության ու պետական մարմինների հետ։ Ապրելու երկիրը համակողմանի է վերլուծել և վստահ ասում է, առաջարկվող մեգանախագծերը ռեալ են։ Համոզված եմ, որ այս ռազմավարության մշակումը օր առաջ անհրաժեշտ է ներդնել։ Այո, մենք կներդնենք սա Երևանում այնքանով, որքանով մեր տիրույթում է, կառաջարկենք լուրջ մոտենալ այս վիճակագրությանը։ Քարոզարշավը առողջ մրցակցությամբ չի ընթանում, գնահատում է ապրելու երկրի քաղաքապետի թեկնածուն, բայց ասում է, իրենք գալիս են նոր առողջ մտնոլորտ բերելու։ Այդ մասնակիցները, ովքեր գնացել են և քայլում են, գնալու են ընտրեն այլ ուժի, ապրելու երկրին հատկապես, որովհետև այդ ստորակարշ վիճակից դուրս են գալու։ Այս քաղաքին կնոջ հոգացություն ու հոգատարություն է պետք, ասում է Մանե Թանդիլյանն ու առաջարկում սեպտեմբերի 17-ին ճիշտ ընտրություն կատարել։ Տիգրան Ուղղինյան, ժամը լրատվական։